Ողջույն սիրելի ընկերներ, սիրելի հետևորդներ, բարի գալուստ Արև Family Vlog։ Շնորհակալ եմ, որ կրկին միացել եք եւ հետևում եք։ Այսօր սկսում եմ նկարահանել հերթական վլոգը։ Հերթական վլոգը կյանքը գյուղում։ Քանի որ ինչպես նախորդ տեսանյութում ես հասկացա, որ ձեզ դուր է գալիս գյուղի կյանքը, թե ինչպես է անցնում մեր օրերը, ձեզ համար հետաքրքիր է, որոշեցի եւս մեկը նկարահանել, քանի որ խոստացել է, եթե ձեզ դուր գա, կրկին շարունակական կլինի եւ նմանատիպ տեսանյութեր շատ կնկարահանեմ։ Այսօր առավոտյան արթնացել եմ, երեխաներին արդեն ճանապարհել եմ դեպի դպրոց եւ եկել ենք հողամաս, քանի որ այսօր պետք է խաղող հավաքենք։ Ինչպես նախորդ տեսանյութում, ովքեր չեն հասցրել հետևել, կարող եք հետևել, ցույց տվեցի, թե ինչպես ենք հավաքում սև խաղողը մաքրում։ Այսօր սպիտակ խաղողը պետք է հավաքենք, ամուսինս պետք է շուկա գնա։ Եկել ենք հողամաս, որպեսզի ամուսինս եւ սկեսրայրս խաղողը քաղեն, իսկ ես, քանի որ մեկ ծառ հողամասում խնձոր ունենք, արդեն հասել է խնձորը հավաքեմ։ Դե ինչ, անցնենք գործի։ Նկարահանեմ, ցույց տամ, կրկին մի քանի օր մեր առօրյայից կնկարահանեմ եւ ձեզ համար գեղեցիկ վլոգ կպատրաստեմ։ Հուսով եմ ձեզ դուր կգա։ Դե ինչ, գնացինք։ Ահա, սիրելիներս, ինչպես տեսնում եք խնձորը, այս խնձորը պետք է հավաքեմ, ճիշտ ասած անունը չգիտեմ, բայց այն շատ համեղ խնձոր է, այն շատ ջրալի, շատ լավ խնձոր է, ես այս տեսակից չիր եմ պատրաստում, իմ ալիքում կա ջրի տարբերակները, դուք արդեն տեսել եք, պետք է հավաքեմ, քանի որ այն արդեն ժամանակն է, հասել է, պետք է հավաքեմ, տանեմ, դնեմ սառնարան։ Ես ինքս դնում եմ սառնարանում բանջարեղենի համար նախատեսված դարակի մեջ, հասել է, պետք է հատ-հատ հավաքել, այսպես։ Ինքը շատ լավ խնձոր է, շատ համեղ խնձոր է, երբ մնում է սեպտեմբերի մինչև 10-ը, այն մի կողմը կարմրում է, կարմրաթուշիկ է լինում։ Ահա, քանի որ ինչպես տեսնում եք, նայեք, արդեն փչանում է։ Խնձորը ինքը շատ է սիրում, որպեսզի անընդհատ սրսկենք, 10-ից 15 օրը մեկ հարկավոր է այն սրսկել, երբ չես սրսկում, այն սկսում է ворթնել։ Մեկ-մեկ քաղում եմ եւ արկղի մեջ եմ շարում, քանի որ ինքը շատ փափուկ է, տեսեք որքան լավն է մեծ։ Պետք է հատ-հատ շարել, որպեսզի այն չվնասվի։ Տեսեք, որքան լավն է, երեքը միասին։ Այսօր Էրիկը ինձ հետ չի, որպեսզի նկարի, Էրիկը դպրոց է գնացել, եթե իմանա մենակ եմ եկել խնձոր հավաքելու, կլացի։
Հիմա գնանք նաև ցույց տամ, թե ինչպես են տղաները խաղողը քաղում։ Կքաղենք, կգնանք տուն, արդեն հարս եւ սկեսուր կնստենք, սկսենք մաքրել, կմաքրենք, կվերջացնենք, այնուհետև կտանի շուկա կվաճառի։ Գիտեք, գյուղում շատ գեղեցիկ է, գյուղում շատ լավ է, բայց այնպես չէ, որ այդ ամենը շատ հեշտ տրվում է։ Գյուղի աշխատանքը շատ մեծ է, պետք է աշխատել, որպեսզի լավ արդյունք ստանալ, ամբողջ ընտանիքով աշխատում ենք, ահա, տեսեք, արդեն ինչպես տեսնում եք, հողամասում ամբողջը խոտը բարձրացել է, պետք է քաղվի, դա մեծ աշխատանք է, որը մենք անում ենք, կատարում ենք։ Պետք է լավ մշակես, որպեսզի լավ ապրանք ստանաս, քանի որ գիտեք, հիմա մի փոքր էլ խնդիր կա խաղողի վաճառքի հետ կապված, հատկապես սեղանի խաղողը, չէ, հատկապես որ մթերում են, այնպես որ գյուղացին իր աշխատանքը վերջնական արդյունքը ստանալու համար ամբողջ օրը չարչարվում է, ամբողջ տարին չարչարվում է, որպեսզի բերքը լավ իրացնի, լավ եկամուտ ստանա։ Ահա, գնանք եւ ցույց տամ։ Այս կողմում նաև սերկևիլ ունենք, ցույց տամ նաև սերկևիլները։ Այս տարի բավականին լավն է։ Կթողնենք կհասնի, մենք կոմպոտ ենք պատրաստում սերկևիլից եւ օգտագործում ենք տոլմաների մեջ։ Այս կողմում ցույց չտվեցի նաև խնձորը, որը փչացել է եւ ամբողջը լցվել է տակը, տեսեք։ Քանի որ պետք է այն լավ մշակել, անընդհատ սրսկել, ինչպես ասացի, որպեսզի չորթնի, չթափվի, չփչանա։ Դրա համար այսօր մնացածը կքաղենք, որպեսզի մյուս մասն էլ չթափվի ներքև։ Ահա, գնանք ցույց տամ նաև խաղողը։ Այս կողմում, ահա, այս կողմում արդեն քաղել են։ Տեսնեք։ Ծաղիկներ, գեղեցիկ ծաղիկներ։ Այստեղ տեսեք, որքան սիրուն ծաղիկները։ Առաջ շատ կար այս ծաղիկներից, մենք որ փոքր էինք, սիրում ենք, գնում ենք սիրուն, գեղեցիկ, հավաքում ենք այդ ծաղիկները ու տանում ենք, նվիրում ենք մայրիկին։ Ինչպես տեսակ տղաներն էլ արդեն խաղողն էին հավաքում, դե ինչ, տես աղցիկը անջատեմ եւ սկսեմ խնձորը հավաքել, քանի որ շատ անհարմար է, ես ինքս չեմ կարողանում համ նկարահանել, համ գործ անել, որպեսզի գործը չտուժի, ես հիմա կանջատեմ, իմ գործը կանեմ,
Այնուհետև կրկին կնկարահանեմ եւ կկիսվեմ ձեզ հետ։ Քանի որ ես միշտ նկարահանողն եմ, ինձ ոչ ոք չի նկարահանում, շատ դժվար է միաժամանակ գործ անել, նկարել եւ ձեզ ցույց տալ։ Ահա սիրելիներս, ինչպես տեսնում եք, ես իմ աշխատանքը արդեն վերջացրեցի, ամբողջը քաղեցի, ուղղակի չգիտեմ որ կողմից նկարահանեմ, որ ավելի գեղեցիկ ու սիրուն երևա։ Կտանեմ տուն, կջոկեմ, քանի որ վնասվածը շատ է, փչացածը շատ է, որը լավն է առողջ է, կդնեմ սառնարան, կպահեմ, որպեսզի հետագայում օգտագործենք, իսկ այն մասը, որը փչացած է, արագ կմաքրեմ, երեխաները կուտեն, Էրիկն ու Հայկը շատ են սիրում խնձոր, միակ միրգն է, որ իրենք շատ հաճույքով ուտում են։ Ահա, քաղեցի, մի քանի հատ մնաց վրան, բայց չգիտեմ դրանք ամբողջը քաղեմ թե ոչ, քանի որ սրանք շատ մանր են եւ դեռ այնքան էլ հասած չեն, կարելի է աստիճանաբար քաղել, քանի որ այդքան տեղ չունեմ պահելու համար։ Ահա, ցույց տամ այս կողմի մի ճյուղը չորացել է եւ խնձորը հենց ճյուղի վրա ամբողջը չորացել է։ Ներքևի խնձորիկները, այն կողմը ծառի քաղեցի, այս մի կողմը մնաց, բայց երևի ամբողջը չեմ քաղի, կթողնենք դա էլ մյուս անգամ։ Ահա, գնանք հիմա տեսնենք տղաները ինչ արեցին, ուր հասան, կարծես թե արդեն վերջացնում են, մնաց մի քանի արկղ կվերջացնեն եւ արդեն կգնանք տուն։ Շատ մնացավ։ Ինչ լավ։ Երբ մարդու ուշկու միտքը խմելն է, օղին եւ գինին, միայն ուշկու միտքը ամբողջը տրորելն է։ Տրորի, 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 բրատան, այս քիշմիշն էլ տրորի, այս քիշմիշն էլ տրորի, հաբա այսի թողնակ ինչ անենք։ Մի կարոտկա քաղ է մի աշիկ։ Մի աշիկ քաղ այս լավերը։ Դի ցուցություն է վերևից։ Հա, վերևներից թողել են։ Լավ վերևից ցուցություն։
Հետևորդներից մեկը գրել էր, թե Արևջանից դուք գինի եւ օղի պատրաստում եք, իհարկե, առանց գինի եւ օղի Այն կողմի ճթերը շատ մեծ է, պապի։ Yes? Եսի որ դեհում է։ Փաթաթվել է այդ թելին։ Ախսեմ, որ կպցնում են։ Այս մեր ընտիր խաղողին ոնց կարան անուն կպցնեն։ Պետենց, կարմիրյանով պահի։ Կծիծաղաս, բա ինչ կանես։ Այդի պոհի, պոպի, այստի, պաս, ապրես պոպի, շատ լավ խաղով ես աջեցրե։ Այստի ես բանի հովին պա, այդ է պայի։ Այդ պաս ես ես տակից պոհում էլի, այս ես պոհում։ Աղջեն կական ես սացերուցիտ կգինի։ Ինձ էլ ես նկարի։ Կանավոր դու ես։ Էրիկը եկավ, տենանք ինչ է ստացել, ահա։ Խոսում է, անվերջ խոսում։ Մխոնուի հետ գնացինք, ասեցինք, հելը տվեք ստեղ, ասեցին չես շոք։ Ինչ ենք ստացել։ Ինչ ենք ստացել։ Բացերներով գնացել են գողական սխոտքին, հազար մազար։ Ինչ է ստացել։ Ոբե բան չեմ ստացել։ Ինչի։ Այսօր չի հարցրել ընկեր Հարությունյանը քեզ տաս։ Հարցրել է։ Բա։ Լավ կարդացիր։ Կարդացել եմ։ Կարդացել ես եւ
Ոչինչ չենք ստացել։ Ու այնտեղ երկուս են տասել, հետո մյուս բանը կասեն։ Ինչա։ Այնտեղ մենք գնացել ենք բանը շախմատի կաբինետը, որ բանը վերցնենք թենիսներ, վերցրեցինք մի քիչ խաղացինք։ Այն մեծերը, երկու մեծերը ասում են, որ բանը շախմատի դասատուն ուզում է, այնել բանը խափեցին, բանը վերցրեցին բանը Խոփել են քեզ։ խաղում են, հետո բանը Լևոնը մենակա գնացեն վերցնի որ մեզ հետա այնել երկու պացաններով գնացին Վխիտարը եսը գնացին ասեցին հələ տվեք եսի մենք ենք վերցրել ու բանը տվեք մեզ քանի ինգա հաչինյանին չենք ասեն այնել ասեցին չենք տա Հələ լսի, պացանն ինչա, հայերեն պացանն ինչա, դե տղաների հետ Հա տղաների հետ գնացինք, ասեցինք տուրա այնը չտվին, всё Գնացինք բոքսը Սենց եմ անում, ասեցի արի կռվի հետս Ինքը կռվում է Հետո բանը ասում է հələ ինձի թաթալոշ տու Դեվելներ թաթալոշը ոլում ես ասեցի գլուխը բանը բե Ընենց եմ անում թքում է Սենց անում են հետո սենց եմ անում Էրիկ Իսկ գիտես Էրիկ Հոպոլողը ասեցի Այո Տուրեզի քանը էլ չեմ տվել Լսում ես Իսկ գիտես որ նկարում եմ քեզի սաղ իմացա որ դու կռիվ ես արել դպրոցը Հա Մի հատ բարևեցիր բոլորին Հա Ինչ ասեցի հələ բարևի ու պատմի դպրոցում քեզի դասատուն դաս հարցրել լավ կարդացել ես լավ ասել ես Բարև Հիմա բանը մենք գնացել ենք դպրոցը, այնտեղ ուսուցչուհին ինձ դասատվել, մենք կարդացել ենք, մաթեմատիկային կարել, շախմատ ենք կարել, Ինչ էր դասից ու գորտիկ վերնագիրը ենք սարքել, բայց ինքը թռնողը, հեսա ցույց տամ։ Ինչ եք սարքել Գորտ։ Էդ ինչի՞ց տեխնոլոգիայի Չէ, տեխնոլոգիայի գիրքը չկա։ Ինքը ասել է, հեսա, սարքել ենք, ամեն պրուժինով է։ Հələ Ամեն ինքը պրուժինով է։ Գորտա պահի Էրտեղ պահի որ տեսնես թող սենց հետ պահեմ որ տեսնեմ Գորտիկ ես պատրաստել Հա, գորտիկա, Արի այն կողմը նս Սենց գորտիկա։ Մենք սարքել ենք, ամեն ինքը թռող է, նայ մամ ջան։ Բայց սենց ալում ենք, սենց ու նայ։ Կեդե նորմալի թռի։ Էրեն գավեզարը փչացել է չի դրնում Հա, չի թռնում։ Էդ ինչ տեխնոլոգիայի ժամին եք պատրաստել Էդի դու ես պատրաստել Չենք հաշինանա, բանը Ինչ է հարությունենը վերջայ ցույց տվի։ Հա ցույց տվե ոնց պատրաստել Համեն ինքը թռնում է, բայց դասանի տեղանավորել են Հələ մի հատ բանն ասա Մետրոպ մաշտոցի երեկվա անգիրը որ ասել ես մի հատ ասա լսենք Ո մեծագոր մետրո մաշտոցներ առաջին բացված դպրոցներ առաջին լեզվի տաճար լուսապայտար հայոց անձակ Ամեն գիրը վառվող ճրակ քեզ հայտ խաղաղ անմար կրակ Դու մեզ սավ հացի գյուղից մշոդաստի Քոսրի քողից Շրտուկներով մեր մանկական քեզազար հարվերժական Ապրես, բա մի քիչ սիրուն ասի Այն մյուս էր անցած դասը որ անգիրը նորից իմ հայ լեզու Մի հատ էտի բայց սիրուն ասա էլի սիրուն Իմ հայ լեզու, իմ մայ լեզու, իմ լույս լեզու, իմ ուր լեզու Մեր հին տունը գանձերովլի դու գատալ սուր բանալի Իմ հայ լեզու, իմ մայ լեզու, իմ լույս լեզու, իմ ուր լեզու Լեզուների շքեղ շարքում մնա հավեր, մնա կանգուն Իմ հայ լեզու, իմ մայ լեզու, իմ լույս լեզու, իմ ուր լեզու Եվ թվում եմ քեզ պահել պայծառ ու հասնել դարերից դար Ապրես, էդի ով էր գրել Սիլվա Կապուտիկյան Սիլվա Կապուտիկյան է, չէ Բանը մենք ասում ենք Սիլվա Կապուտիկյան, հետո ես ասում եմ Սիլվա Կապուչինո Կապուչինո Էրիկը կարծում Սիլվա Կապուչինո Էդի թազակ բանաստեղծուհի է Սիլվա Կապուչինո Հա է Հա Երուշկա Կապիչոնա են որ կոֆե են խմեմ Կապիչոնա Սիլվաներ էսի
Չեմ իմանում։ Տոտանա, Սիլվա տոտան, խոսքի, հա։ Սիլվա տոտան։ Վայ, երո, վայ։ Մի խոսքով այսօր ոչինչ չես ստացել, այսօրվա դասիդ վերնագիրը ինչ էր։ Առաջին։ Մամա, բայց իսօր թքերն ենք հարտև արդեն մեծ։ Ինչ է, ամբողջն է տվեք կարդալ։ Մի հատ վերնագիրն ասա, ինչ էր դասիդ վերնագիրը։ Առաջին ինչ է։ Սուսչուհին։ Դրա շարունակությունը պետքա չկարդաս։ Արդեն ուրիշ է տվել։ Խի, փոխելա դասը։ Շարունակությունը դա։ Ճիշտ է։ Դասը էսում չգիտես որն է տվել, Երիկ։ Մի խոսքով, լավ։ Հիմա գնում ես վերև, բարձրանում ես վերև, շորերդ փոխում ես, գալիս ես, հեսա հացիկ ես ուտում ու ինչ ենք անելու։ Դասերը սովորելու ենք իրար հետ, չէ՞։ Դասերը նստելու ենք իրար հետ սովորենք։ Կարդալու ենք, որ բոլորը լսեն։ Մենք ես հաց չեմ ուտեմ, 2 րոպե խաղում են ու նստում են դասերի։ Հիմա ասեմ ինչ դաս ունեն։ Մայրենի, մաթեմատիկա, շախմատ։ Հետո։ Մյուս ինտելիգենտն եկավ։ Էդ ո՞նց է շուտ եկար Հայկ։ Էդ ո՞նց է շուտ եկար։ Շուտ չեմ եկել։ Լավ էլ եկել եմ, լիքը դաս ունեմ էլի։ Էլի լիքը դաս ունես։ Հա։ Չգիտեմ, պապան նոր բերեց երոին։ Չգիտես։ Բայց գիտեմ դու 7 ժամ ունես։ Բաղելի անգլեն։ Հա։ Էլի Մի հատ է կիդնը։ ինչի՞ց ես։ Մաթեմից։ Էլի մաթեմից։ Ես այդքան էդի սովորեցի իզուր։ Ինչ է։ Բարև դու։ Ինչ է իզուր սովորեցի։ Սաղ այդ առարկանից ոչ մի բան չդրեցին։ Ինչ կապ ունի։ Հո դու գնահատականի համար չես սովորում։ Գնահատականի համար չեմ։ Պետք է դու սովորես, Հայկ, ինչ Հա, կապ ունի բարի քեզ։ տուր է։ Ամեն օր որ քեզի չեն հարցնի։ Այդ ձեր դասարանը ուրիշ մարդ էլ կա, չէ՞, որ մենակ դու չես։ Էրիկը։ Ինչ ասում։ Օ, Էրիկը ասում արի բարև տուր։ Ինչ է։ Միացրած Այս նկարում է։ Հա, իմանում եմ։ Կանեի ես գնահատականի համար չեմ սովորում։ Էդ ավշո կամպրամատ։ Կամպրամատ, արի են կողմից մի հատ ասա թողերևա։ Բարևի մի հատ բոլորին։ Հայկո։ Էրես դու ես սարքե։ Հա, ես եմ սարքել, այդ պրոժենով է, բայց հիմա չի աշխատում։ Ոչինչ, ես նայի աշխատում եմ։ լավ, գնացեք փոխեք։ Մի արա։ Գնացեք վերև, փոխվեք ձեր շորերը, իջեք որ հաց ուտեք։ Հա, գիտեմ, մի հատ գոհացրինք մի սանտինյանի։ Գոհեր անգլերի դասատուն։ Ճիշտ է իր գրել։ Դե լավ է, այժմ պատվանք։ Կարևորը Մի երկու բարկալը բանը սխալ էի տեղալ։ Կարևորը անգլերենի դասատուն գոհ մնա։ Այկա, գոհ էր այսօր մեզնի։ Ահա, ինչպես տեսնում եք, երեխաները տուն վերադարձան, այժմ ճաշի ժամ է, ճաշենք եւ կշարունակենք, քանի որ 3 օր պետք է խաղող մաքրենք, ընթացքում հատված ցույց կտամ, այսօր այսքանով էլ կվերջացնենք, իսկ վաղը արդեն կշարունակենք։ Այսօրվա ճաշին պատրաստել եմ շատ համեղ սմբուկով աղցան, շատ համեղ է, կարող եք պատրաստել նաև տոնական սեղանների համար եւ իհարկե տատին պատրաստել է պանրով փքաբլիթներ, որը նույնպես շատ համեղ է, երեխաները շատ են սիրում, արագ ճաշենք եւ գնանք շարունակենք մաքրել խաղողը։ Մոտակա մի քանի օրը կնկարահանեմ եւ ձեզ հետ կկիսվեմ։ Դե ինչ, գնացինք։ Բարի դուրս սիրելիներս, առավոտյան արդեն արթնացել ենք, ինչպես տեսակ երեկա խաղող հավաքեցինք եւ մաքրեցինք, ամուսինս շուկա տարավ, այժմ կրկին պատրաստում ենք խաղող մաքրել, տղաները գնացել են հողամաս, որպեսզի խաղողը հավաքեն, բերեն, որ մաքրենք։
Հիմա երեխաները երեք եգիպտացորեն են ուզել։ Եփեմ մինչև դպրոցից գամ, որպեսզի խաշեմ մինչև դպրոցից գամ, որ ուտեմ։ Այս եգիպտացորենի այս մազիկները մենք երբեք չենք թափում, այն չորացնում ենք, այն երիկամների համար շատ լավ դեղ է, երիկամների քարերից, բորբոքումներից ազատվելու համար, այն թեյի նման պատրաստում ենք եւ խմում ենք, երբ որ երիկամների բորբոքում է լինում։ Բարի օր ժողովուրդ, ողջույն նորից, արդեն 3 օր է այստեղ ենք։ 3 օր է խաղող ենք մաքրում։ Այստեղ ենք էլի։ Մի խոսքով։ բարի օր ժողովուրդ, ողջույն։ Մենք արդեն 3 օր է խաղող ենք խաղում, մեզ մոտ բերքահավաք է։ Ոնց եք ժողովուրդ, լավ եք։ Մենք լավ ենք, աշխատում ենք, չարչարվում ենք, ստեղծել ենք բերք ու բարիքը, հիմա էլ ուզում ենք վաճառենք, որպեսզի արդյունքը ստանանք։ Ինչպես տեսնում եք, մեզ մոտ խաղաղություն է տիրում, երեխեքը դպրոց են գնացել։ Մնացել ենք հարս ու կիսուր։ Մնացել ենք հարազատներով։ Միակ հարազատներով։ Միակ հարազատներով։ Ասեմ, չարչարվում ենք, աշխատում ենք, ստեղծում ենք մեր հայկական բերք ու բարիքին ոչինչ չի հասնի։ Աշնան վերջին բերքն է, չէ, դեղց կա չեմ եկել։ Ինչ կա, հեսա տարին կավարտվի, աշունը արդեն բերքահավաքը, ամբողջ բերքը կհավաքեն, յուղացին աշխատում է, որ աշնանը իր եկամուտը ստանա, ինչպես ասում են, ճտերը աշնանն են հաշվում։ Եվ արդեն հեսա օրերը կցրտի, ձմեր կլինի, արդեն բոլորը տանը մինչև գարուն։ Գարնանը նորից կբացվի գյուղացու աշխատանքը, նորից կգնա, կմշակի, գյուղացին երբեք չի տրտնջում, միայն թե թող խաղաղություն լինի, որ ժողովուրդը ապրի խաղաղ երկնքի տակ։ Մնացածը արդեն իր քրտինքով կստեղծի, կարարի և կապրի։ Հատկապես մեր հայ ժողովուրդը, որը շատ աշխատասեր է, հատկապես գյուղացին, որ մեղվի նման օրնի բուն աշխատում է, չէ տատի։ Մնացածն էլ դու ասա, տատի։ Ինչ ասեմ, Աշխատենք, որ գժուկներին տիրություն անենք, հեսա գգան։ Դպրոց են, չկան, ինչպես տեսնում եք խաղաղություն է մեզ մոտ։ Հանգիստ, հարսուկեսուր, մեր գործին ենք։ Հեսա հենց կան, արդեն աշխուժություն կտիրի բակում, սկսենք փոքրիկների հետ։ Կավարտվի պայծառ օրը։ Աշխուժությունը կտիրի։ Մենակ երիկս հերիք է, որ աշխուժությունը տիրի։ Նախորդ օրը դպրոցից եկավ 9 էր ստացել, արդեն մեքենայի մեջից ուրախ ասում եմ, մամա, այսօր 9 եմ ստացել, որ օրը գալիս է մեքենան կանգնում է Հայաթը ու Էրիկի ձենը չի գալիս, նշանակում է ոչինչ չի ստացել։ Ավազակը։ Հայկի մասին չեմ խոսում։ Հայկի հետ խնդիր չունենք, Էրիկի հետ ենք տառապում։ Հայկի մասին բացարձակ խոսելն ավելորդ է, բացարձակ գերազանց է սովորում, մենք երբեք չենք ասում, որ Հայկ դաս կարդա, այդպիսի բան գոյություն չունի, ոչ թե գովալու, այլ ասելու, պարզապես ասում են։ Հայկի տեղը 6 անգամ Էրիկին ենք ասում, Էրիկ կարդա, Էրիկ կարդա, Էրիկ գրի, Էրիկ, Ես մեկը վերջ արի։ Բայց բանը տեղ չկա իր շարին։
Ընդեղ մաքրեմ, այն կողմի Որտեղ վրա մաքրես։ նստեմ մաքրեմ, շարեն կեսանկյունը միջև կգա։ Գիտես, չէ, մորքուրենքը սովետական որ մաքրում են, իրանք գետնին են նստում։ Նստում են գետնին, մեջ շորը թռում են, կողերն են նստում մաքրում։ Դե որ շատ է լինում գետնին են նստում, դե հիմա Ուղղակի ստե հարմար է, գետնին նստեմ էլ։ կներես, բայց ես չեմ կարող։ Բերեն էլ հեսա կգան, հա։ Ինչ համով է մեր խաղողը։ Հեսա կգան կբերեն։ Կարամ մի քանի հատ բերեմ ստեղ մաքրեմ, մինչև կգա։ Հեսա կգան։ Գնացին մի փոքր է մնացել այնտեղ խաղեն, էտել ու վերջացնենք կգան։ Մինչ խաղողը մաքրում ենք, ընթացքում էլ նաև լուծում ենք ճաշի հարցը, քանի որ հեսա տղաները դաշտից կվերադառնան, երեխաներն էլ դպրոցից, պետք է ճաշենք, այսօր պատրաստել ենք շատ համեղ բորշ, ճաշենք եւ արդեն շարունակենք խաղողը մաքրենք, վերջացնենք։ Ահա, խաղողը արդեն մաքրեցինք, վերջացրեցինք, տեղավորեցինք արկղերի մեջ, արդեն պատրաստ է, մի քանի ժամ կանցնի եւ արդեն ամուսինս կտանի շուկա եւ կվաճառի։ Վաճառի վերջացնի, կտեսնենք վաղը եւս կհավաքենք եւ կվերջացնենք այս տարվա բերք ու բարիքը։ Այսպես էլ անցնում է գյուղի առօրյան, գյուղի կյանքը, քանի որ ձեզ հետաքրքիր է թե ինչպես է անցնում գյուղի կյանքը, եթե ունես բերք ու բարիք, ամբողջ օրը անցնում է հավաքում ենք, մաքրում ենք, վաճառում ենք եւ անցնում ենք մեր տան առօրյային, մեր տան գործերին, հոգսերին։ Ինչպես բոլորի օրերն է անցնում, այդպես էլ մեր օրերը, այնպես չէ որ տարբերվում է մեր օրը ձեր օրից, սիրելի հետևորդներ։ Բարի օր ժողովուրդ ջան, ողջույն բոլորին։ Այսօր նորից խաղող ենք խաղում, իծամպտուկ խաղող ենք խաղում։ Մեր իծամպտուկի սորտը շատ հետաքրքիր սորտ է, այս խաղողը ինքը պալչիկներն է։ Դրանց մեջ տարբերություն կա շահումյան խաղող, կա պալչիկները, մեր այգու խաղողը պալչիկա։ Այսօր նորից տղաս շուկա է գնալու, նորից խաղող ենք խաղում շուկայի համար։ Հերթական աշխատանքը։ Հուսով եմ ձեզ մոտ էլ, ովքեր ունեն խաղող, այգի ունեն, մշակում են,
թող բերք ու բարիք լինի մեր ժողովրդին, ժողովուրդ ջան։ Բոլորն էլ ունենան իրենց աշխատանքի, իրենց քրտինքի արդյունքը ստանան։